Այսօր հունվարի 25-ն է, օրը 3:07-ի եթերում Ֆուստուփ հեռուստաընկերության կապանուրի լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկով։ Այսօր Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլը հանդիպել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաջողովի նախագահ Մևլութ Չավուշօղլուի հետ։ Այս մասին տեղեկացնում է թուրքական Անադոլու գործակալությունը։ Թուրքական պարբերականի փոխանցմամբ հանդիպումից հետո, որին մասնակցել է նաև Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն, Գյուլը պատասխանել է հայ և ադրբեջանցի լրագրողների հարցերին, նշելով, որ ինքը Թուրքիայի Հանրապետության առաջին նախագահն է եղել, ով այցելել է Հայաստան։ Աբդուլլա Գյուլն ընդգծել է, որ Թուրքիայի նպատակը Կովկասում կայունության և անվտանգության հաստատումն ու ամրապնդումն է։ Հիշեցնենք, որ այսօր Թուրքիայի նախագահը ելույթով հանդես է գալու ԵԽԽՎ-ում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, որից հետո պատասխանելու է իրեն ուղղված հարցերին։ Աբդուլլա Գյուլին հարցեր են ուղղելու նաև ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակության անդամները։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախ համարոտ։ Վերելակային տնտեսությունը աջակցության կարիք ունի և պահանջում է համակարգի բարելավմանը միտված վերաբերմունք։ Կապանում գործող վերելակների թիվը արդեն հասել է 120-ի, ուրեմն պայմանագրեր պետք է կապվեն համատիրությունների հետ։ Որսորդ միությունը 1000-ից ավելի անդամ ունի Սյունիքի մարզում։ Խորհուրդ տալիս ենք, հաստատիչների ձևակերպ ունենալու ենք, որսորդ միության վկայականում էջ գոյություն ունի որսորդի պարտականությունները։ Բանակի օրը նշելու ենք համակաղակային միջոցառումներով։ Ժամ 11:00-ին զինվորական փողային նվագախումբը գազդարարի միջոցառումների մեկնարկը։ Վերելակային տնտեսության վերականգնումը վերջին տարիներին համարվում էր համայնքային իշխանության ձեռքբերումներից մեկը, սակայն ներկայումս այս գործընթացը սկսել է դանդաղել, պատճառը ոչ բավարար միջոցներն են։ Ընդամենը 10 միլիոն դրամ կապանի վերելակային տնտեսությանը։ Կառույցի ղեկավար Հուսիկ Հայրապետյանի խոսքով դա չնչին գումար է համեմատած այն ծախսերին, որոնք նախատեսվում են քաղաքի չգործող վերելակների հասարակությունները վերացնելու համար։ 11 թվականին այնքան քիչ գումար է նախատեսված տեղական բյուջեով, որ ես առայժմ չի որոշված, թե որ վերելակները պետք է կապիտալ նորոգում կատարվի, բայց գումարը, ուրեմն, եթե բաժանենք կապիտալ նորոգող 4 վերելակի վրա, այսինքն 4 վերելակ նորից շահագործման կհասնի։ Վերելակները նորոգելուց զատ հարկ է հոգալ նաև դրանց պահպանության, վերահսկողության խնդիրները, ինչպես նաև վերացնել ընթացիկ թերությունները։ Այս ամենի համար նույնպես գումար է անհրաժեշտ, որը տնտեսությունը չունի։ Եթե քաղաքապետարանի հետ ես կարողանամ պայմանագիր կապեմ, որ այդ 6 միլիոնը այլ բնակիչները չվճարեն, այլ վճարի ինչ-որ կազմակերպություն կամ քաղաքապետարանը, խնդրեմ, սա այլ հարց չէ, արդեն հարցը լուծում է, կոնկրետացվում է։ Առաջիկա մեկ ամսվա ընթացքում պետք է ձևավորվի մի համակարգ, որտեղ գլխավոր դերում կլինեն վերելակից օգտվող քաղաքացիները։ Ասել է, թե յուրաքանչյուր շենքից մեկական քաղաքացի պետք է պայմանագիր կնքի վերելակային տնտեսության հետ, որի համաձայն նա կպարտավորվի ժամանակին կառույցին հանձնել վերելակից օգտվելու համար վճարվող ամսական վարձավճարը 5000-ից 8000-ական դրամ։ Մեկ ամսվա ընթացքում պայմանագիր չկնքելու դեպքում տվյալ շենքի վերելակը հոսանքազրկվելու է։ Կապանում գործող վերելակների թիվը արդեն հասել է 120-ի։ Ուրեմն պայմանագրեր պետք է կապվեն համատիրությունների հետ, համատիրությունները չեն կապում պայմանագիր, ուրեմն մենք պայմանագրեր պետք է կապենք լիազորված բնակիչների կողմից, այսինքն մուտքի բնակիչները լիազորում են որևիցե մի բնակիչի, բնակիչը ազատ կապանի վերելակային տնտեսության հետ կարող է գալ կապել պայմանագիր, որի արժեքը կկազմի 9 հարկի համար 5000-ական դրամ, 9-ից ավել հարկի համար մինչև 8000-ական դրամ։ Այսօրվա դրությամբ կապանում 120 բազմաբնակարան շենքում գործող վերելակ կա, որոնց պահպանության համար գումար է անհրաժեշտ։ 120 վերելակը պետք է տարեկան մեկ անգամ օրենքով մասնակի նորոգման ենթարկվի և ունենա համապատասխան մեխանիկներ և դիսպեչերական աշխատող դիսպեչերներ, այսինքն իմ մոտ նախատեսվել է, ուրեմն 120 վերելակի համար տարեկան մեկ անգամ նորոգման համար գումարը կկազմի մինչև 60 միլիոն դրամ, իսկ 35 վերելակի համար, որոնք թալանված վերելակների մասին է խոսքը, որ հիմնային նորոգում պետք է կատարի մինչև 80 միլիոն դրամ է պետք այդ վերելակները աշխատացնելու համար, ուրեմն նախատեսվում է 6 մեխանիկ վերցնել աշխատանքի և 13 դիսպեչեր, որպեսզի կապան քաղաքը նորմալ հունի մեջ մտնի
վերլակների գծով։ Ներդրվող նոր համակարգը ենթադրում է 19 նոր աշխատատեղ, 6 մեխանիկ և 13 օպերատոր վերելակավար, ովքեր մշտապես տեղում կլինեն և կվերացնեն ծախսերությունը։ Նրանց կտրվի համապատասխանաբար 60 և 30 հազարական դրամ աշխատավարձ։ Այդ գումարը տարեկան կկազմի 6 միլիոն դրամ զուտ աշխատավարձ տալու համար։ Իսկ 10 միլիոնի ճակատագիրը դեռ որոշված չէ, ասում է Հուսիկ Հայրապետյանը, կամ կօգտագործեն Սարքին վերելակները նորոգելու, կամ էլ 4 նոր վերելակ կվերագործարկեն։ Նախնական տվյալներով Ռաֆայել Մինասյան 25A, Ձորքի 19, 6 և 14 շենքերի երկրորդ մուտքում։ Ոսորդությունը ժամանակին համարվում էր արքայական ժամանց, հիմա էլ այն հաճելի զբաղմունք է նրանց համար, ովքեր գերադասում են մշտապես զգալ բնության շունչը։ Որսի թույլատրելի ժամկետը կտևի մինչև մարտի 15-ը, որսորդներին հիմա թույլատրվում է ազատ որսալ նապաստակ, խոս, կաքավ և լոր։ Օգոստոսի 21-ին բացվում էր, մարտի 15-ից էլ փակվում է սեզոնը։ Թույլատրվում էր նապաստակի, վարի գոլոբի, բադի, լորի, դե մեր մոտ լոր չկա, մեր մոտ կաքավնա, կա քիչ է լորի, մազո չեն զբաղում, այդ էր հիմնական որսը։ Իսկ հիմա արդեն թույլատրում են նաև խոզի լիցենզիան կա, որը գտնվում է բնապահպանությունում, բնապահպանեն են տալիս լիցենզիան։ Կապանում գործող որսորդ միության խանութը հանրապետությունում 11-րդն է, իսկ մարզում միակը, այստեղ բնորդներին առաջարկում են որսի համար անհրաժեշտ գրեթե բոլոր պարագաները։ Այս պահին զենք չունենք, ճիշտ է, բայց զակազի դեպքում կլինի, կգա օր, ուստեղ էլ ամբողջովին զենք կլինի, կարտենց օր, հիմա վերջացել է և նորից կլինի, բայց հիմա զակազով կարան ձեռք բերեն զենք, փամփուշտ, ինչ տեսակի օր ուզեն, փամփուշտները լրիվ կա, թե մարտական, թե ախոտնիշնի, թե որսորդական, ունենք ամեն տեսակի փամփուշտ։ Սյունիքի մարզի որսորդների և ձկնորսների միավորման նախագահ Սամվել Հարությունյանը խոսելով որսորդ միության գործառույթներից կարևորեց կազմակերպության դերը յուրաքանչյուր նոր անդամի անդամագրելիս, երբ տրվում է անհրաժեշտ խորհրդատվություն և ծանոթացվում որսորդի պարտականություններին։ Ովքեր ուզում են դառնալ որսորդ միության անդամ, պետք է անցնեն այստեղով։ Գալիս են, դիմում են գրում, դե իհարկե խորհուրդ տալիս ենք, փաստաթղթերի ձևակերպ ունենալու ենք, որսորդ միության վկայականում էջ գոյություն ունի որսորդի պարտականությունները, ծանոթացնում ենք, ստորագրում է, որ ծանոթվել է որսորդ միության օրենքներին և դառնում է որսորդ միության անդամ։ Եթե արդեն ինքը ուզում է զենք ստանալու համար, արդեն դա իրանից պահանջում է միլիցիան, ստանում է բժշկական տեղեկանք, որը կոչվում է ψυχοնարկո, և դիմում է միլիցիային, միլիցան տալիս է լինցեզիա, որտեղ ալ քաղաքացին իրավունք ունի ցանկացած խանութից գնել զենք, և նոր արդեն քաղաքացին ներկայանում է մեզ մոտ կամ ցանկացած խանութ զենք գնելու համար։ Մարզում հաշվարված է ավելի քան 1200 որսորդ, սակայն ըստ Սամվել Հարությունյանի նրանցից միայն 270-ն են ժամանակին ներկայանում, հաշվարվում ու մուծում անդամության վճարները։ Իդեպ մեկ որսորդի անդամավճարը տարեկան կազմում է 3000 դրամ, որը փոխանցվում է որսորդմիության հաշվին։ Բանակի կազմավորման 19-րդ տարեդարձին մնացել է մի քանի օր։ Կապանը Սյունիքի մարզի և Հանրապետության այն եզակի բնակավայրն է, որ իր ուսերին կրել